Եսքան վաղտ առավոտվա 8-ից տեղ ենք, որ մեկը եկավ ասեց, որ մի հատ պաշտոնյա տեսեր եք, մեզնից բացի, միլիցեքից բացի։ Ոչ մի բան, եթե 3 տարի չեն ասի, հիմա պետք է ասեն, հա։ Ոչ մենք էլ ոչ մի բան չեն ասում։ Մեզ դարձրին ֆուտբոլի գնդակ։ Էս կառուցից են կառուց, այնտեղից այնտեղ։ Ոչ մի բան չեն ասում։ 20 րոպեում երեխեքին տարան հանձնի ճշնամուն, 3 տարիա երեխեքից ոչ մի լուր չեն ասում։ Ոչ մի, եթե ակնկալի գնա գիշեր մեկին կուղարկեր, կասեր, ծնողներին ասա, թող հանգիստ մնան։ Գիշեր մի բան կասեմ։ Մի շաբաթ առաջ էլի էս նույն վիճակն էր։ Մարդ էր ուղարկել, թե մի 5 օրից 6 օրից ես պատասխան հանդիպում կունենամ ծնողների հետ, այսօր օրն էր, սկի չի բարեհաճում մարդ ուղարկի, ասի գոնե երկու բառ մեզի խափեն, ինչպես միշտ։ Ոչ մի բան։ Մենք չունենք ղեկավար, չունենք, ի՞նչ ունենք։ Պետություն չունենք, մեր պետությունը վաղուց կործանված է, չունենք, ես կործանված պետության համար էլ երեխա պահենք, մեծցրենք, տվեցինք, գնացին թշնամու դեմ, տարան հանձնեցին երեխեքին։ Դուք որտեղ եք ապրում? Մեծամոր։ Նիկոլ Փաշինյանի երեկվա ասելիսը լսել եք։ Հա, երկու բառ անդրադարձավ, բա շարունակություն։ Իրանք միշտ խոսում են 34 շիրակցիներից, բա բռնի ուժովան հետացածներ կան, փաստեր կա, փաստերը մեր ձեռնա, վիդեոներ կան այդ երեխեքից, եթե դու այսօր վիդեոյով տղերքին չես կարող պահանջես Ադրբեջանից, բեն անհայտ կորազներից ի՞նչ պետք է պատասխան տաս, հա, ղեկավար մարդ ես, սուրցնողներ ես, ես ի՞նչ է մեր վիճակը, ես վիճակը մեր համար հաճելի է, ամեն մեկը անսի մեզի անպատվի, վիճակը չէ, որ մենք երեխա ենք մեծացրել այդ պետությանը, սուր պետությունը պարտավոր է մեզի մի պատասխան տա, չի բարեհաճում, ծնողի հետ մի հատ հանդիպում կազմակերպի, ասի, որ քո երեխին ես ճակատագիրն ունեցե, տարի հանձներ են, մեռնեմ տանողներին, որ այսօր դրերա գրպանը մանատարում, թաշկինակի տեղ, ոչ մեկին չի դատում, քիչ են դատվում։ Ինչի համար են ես ազատության մեջ ման գալիս։ Չէ որ տարան երեխեքին հանձնեցին գրաված տարածք։ Քիչի դատում։ Թե իրա ուզած մարդիկն են։ Չգիտեմ, արդեն 3 տարիա մենք կոտորվում ենք։ Մեր երեխեքը ողջ են, մենք գիտենք ողջ են, թշնամին աշխատում է, հանքերում, շինարարության մեջ, գիշերցերեք տանջում է։ Ինչի ես երեխային պահի մեծացրել, որ եթե Ադրբեջանի համար տանջվի, աշխատի, հա ասենք պատերազմ էր, հասկացաք, պատերազմի իր կանոններն ունի։ Պատերազմը ու չի ասում, մի խումբ երեխեքի լիս ավտոբուս, տար, տանմիս կերեխում ես տանում, հա, տանիս ու հանձնես թշնամուն, ու խիղճը հանգիս կասնես տես կոտուն ու չդատվես, բայց մի հատ քյասի երեխա մի բան անի, նույն րոպեին կկոխեն ծակերը, բայ ինչի, 40 երեխին տարեր են, ասենք են 20-ը դավաճանեցին փախան հետևից, են 40-ը մնացին բոյի մեջ, պայքարեցին կյանքի, հողի, ջրի, հանունեց ժողովրդի համար, պայքար տվեցին, հեսոր մեր հերոս տղերքից լուր չունենք, տեսերինք, որ ողջ են, կեսը զովերին, կեսը ողջ են, բա դու չես պայքարում եմ ողջերին տուն բերես, բա ինչքան կարանք մենք սենց տանջվենք ու կոտորվենք, իրանք էլ ընդեղ կոտորվեն, չէ որ իրանք փոքր բալիկներ ունեն։ Երկու փոքրիկ երեխան էր, մեկը երկու տարի կես կան կապված իր հոր հետ, անտադ հորը հարցնում է, զանգում է, տատիան հասանելի է, ինչքան կարոտեր եմ, ուզում եմ փաթաթվեմ, սիրեմ իմ պապային, այն փոքրն էլ 4 ամսե կան, աղջիկը, էլի մեծից ճարպիկա, նկարներն այմ ասում է, ուր է իմ պապան, Գևոր նուր է, տուն չի գալում, Գևոր զինվորական ժորերով է, տուն չի գալում, երկու ու աղբեր ամբողջ օր մխկտում են իմ հետ, տատի ասում են կա լացար, մեր պապան չի գա, տատին ինչ անի, ես եմ ենդ մինուճար տղան, ինչ անեմ, իմ համար հաճելի այկ էր եմ էչ շոգ ասվալտի վրեն տկայներ եմ նստեր եմ։ Դուք պաստոր են 3 տարի հույսով սպասել եք, որ էլի հույսով եմ, էլ ամեն տեղ ցավը տանեմ, իրկուն առավոտ ես դռներն եմ, միջև էլ որ Ֆրանսիա, մինչև Ամերիկա, մինչև Փարիզ, բոլոր տեղեր իմ քաղաքակիր ճանապարներով ես ուղարկել եմ նամակներ, նամակը գալիս է մեր Կարմիր խաչը, մեր Կարմիր խաչը իրավունք չի տալիս, ասում եմ մենք զբաղվում ենք, թույլ չեն տալիս կողքի պետությունները զբաղվեն, ասում են մենք զբաղվում ենք, հա զբաղվում ենք, դե արդյունքը ցույց տվեք ձեր զբաղվածի, դե արդյունքը ցույց տվեք, ազի ջան, մի անգամ այս հին ցուցակների ցուցականգե ձերքս, ես իմ տղայի անունը կարդացեր եմ, որ իմ տղան միջազգային Կարմիր խաչի կողմից հաստատված գերի է, բայց ես չեմ կարում հիրանցից այդ
պատասխանը բառացի ստանամ։ Ցուցակը մտնում եմ աշկերը, բայց ինձ ասում են, իսկ ցուցակը որտեղից անգիք քո ձեռքը։ Բայց ես կարծում եմ, որ իմ երեխին գերի է, երկու հատ նկարներ ունեմ, որ երեխեքին տանում են, թևեր կապած տանում են, փաստեր կա։ Այդ փաստերով ես ոչ չէ, մեծ նկարներ ունեի տունն են, հանած նկարներ ունեմ, չեմ բերել հետս։ Նկարներով էլ չեմ կարում, ցուցակի մեջ կարդացել եմ իմ տղայի անազգանում, երրորդ պետությունից էլ են ինձի ասել, երրորդ պետությունից ինձի ասել են, որ քո տղան Գյանջայում է, վիրավոր Գյանջայում է, բայց հետո ասեցին, որ տեղափոխել են Բաքվի հեռու բերդ։ Ամեն փաստեր, այսօր ես ամեն պետության դիմում եմ, խի պետի ես դիմեմ, եթե ես պետություն ունեմ, խի պետի դիմեմ, եթե իմ երեխին գնացել է իմ պետության համար, գնացել է սրան նրա համար, ես խի եմ ընկել ես պետությունից, մի հատ լուր իմանամ այն պետությունից, որ կարմիր խաղեր փակում է, փակում է, ոչ մի ճանապարհ ցույց չի բացում, որ ես միտեղից մի հատ լուր իմանամ։ Մեր կառավարությունն է զբաղվում, մենք զբաղվում ենք, դե պատասխան տվեք, 3 տարին քիչ չի, 3 տարին ծնողի համար 30 տարի է, իսկ երեխին, որ բերդում է, նորից 30 տարի է, որ երեխին լուր չունի տնից, իր ընտանիքից լուր չունի, երեխեքից լուր չունի, կապ չունի, հուսահատված, անհույս բերդերում երեխին տանում են, հանքահորերում տանջում են, գիշերները շինարարության մեջ, ցերեկները հանքահորերում, ոնց է, ես այսքան բան գիտեմ, ինքը ղեկավարը չգիտի, չգիտի մեր երեխեք ընդեղ ինչ ճակատագիր ունեն, խի չգիտի, խի չի նում ասի, խի չի պայքարում բերի, ինձ հետաքրքիր չի, ում ուզում ա տա, թոյրակն կան տա Ալիևին իմ երեխին տուն բերի, էլ ինչ ասեմ, ցավը տանեմ, իր երեխին մի ժամ էր, չկար մի կին դրեր էր ավտոն, աշխարը քանդեց, աշխարը խառնեց իրար, կնոջը հանեց ուղարկեր ուրիշ պետություն, իր երեխու համար, իր աշոտիկը, աշոտիկը, մեր երեխեքը հավիճ ուտել, հա, մենք ինչքան դիմանանք, իր կնիկը բան Բադրջանից բիբարից է խոսում, դուք երկերը կործան վերա, երկերը տապալ վերա, դուք էլ նրանց շարնակություն եք, բայց ես ժամանակ սես բան չ, մենք մեր ձեռքով, մեր ճակատիրը ընտրեցինք, մենք ընտրեցինք, որ զարգացնի, մենք ընտրեցինք, որ լավ լինի, բան, մեր համար լավ լինի, բայց գլխի վրա շրջեցին, շրջեցին, այն ժամանակ հոսես բան չկար, էլի աշխատում ապրում էինք, բայց մեր երեխեքը մեր կողքն էին, այսօր ես ինչը, տապալես դրես տեղը, հա, դու մի 3 տարի, դու չես տենում ես ծնողների վիճակը, մի մեկին ուղարկա ասա, այդ ծնողները մեղք են, երեխեքին կորցրել են, հերիք չի, մեղք են, վերջ առաջ ղեկավար եմ, նստեր եմ աթոռին, մի պատասխան տամ ես ես ծնողներին, ինչի իրա կնիկը մեզնից ինչով ա լավ, իրա մերը մեզնից ինչով ա լավ, հա, հլի մի բան չի ուզում, ասի մենք էլ սենց ինչքան տանջվենք, 3 տարի է, իսկ 3 տարին կլրանա, հա, մենք սենց կոտորվում ենք, չգիտեմ ազի ջան, էլ ինչ ասեմ, 3 տարի է նույն նավի մեջ մենք խորտակվում ենք.